Azat? Ուր ամիսս? Ու ինչ ես կուրտկով? Սառնարանի մեջ ցուրտա, հակել եմ, որ միսը հանելը չհիվանդանա։ Դե հանի միսը։ Հեսա կոչկվեմ, որ թոքաբորբ չունգնեմ, էլի։ Արագացու։ Ոնքի մի քիչ սառել ա կպելա պատին։ Մամջան, ուզում ես դու գնա մի երկու ժամ քնի, միչև ես միսը պոկեմ։ Ազատ, մոռացել ես առնես։ Չէ, հեսա պոկում եմ։ Ազատ! Գնել ես, մամջան, մոռացել եմ միսը առնի։ Դե հենց հիմա գնար։ Եղավ։